Ողջույն, սիրելի աղջիկներ եւ կանայք։ Այսօր մաշկի խնամքով եմ զբաղվելու, անպայման ուզեցի ձեզ հետ կիսվել։ Եվ այսպես, կես դեսերտ գթալ դոնդողին ավելացնում եմ մոտ 2 ճաշի գթալի չափ տաք ջուր եւ թողնում եմ, որ ուրճի։ Հիմա, սիրելի բարեկամներ, 1 ձվի սպիտակուցը առանձնացնում ենք դեղնուցից, ահա այսպիսի հարմարանքով, տեսնենք ստացվի։ Այդ լայվ հակերում այնքան լավ են անում։ Չէ, չի ստացվում, հիմա վերցնեմ դեղնուցը։ Ահա, դեղնուցը վերցնում ենք, մեզ հարկավոր է միայն սպիտակուցը։ Սպիտակուցին ենք խառնում 1 դեսերտ գթալ եգիպտացորենի օսլան։ Առայժմ այսպես թափեցի։ Զգուշորեն խառնում ենք։ Այսպես վրան ենք ավելացնում նաև լուծվող սուրճ։ Ու այս բաղադրիչները լավ խառնում ենք իրար, որ հետո ավելացնենք արդեն իսկ ուրճած, այսպես թանձրացած ժելատինը, դոնդողը։ Եկեք սա խառնեմ, հետո ավելացնեմ նա ու ձեզ ցույց տամ։ Լավ խառնելուց հետո, ահա այսպիսի զանգված ենք ստանում, սիրելիներ, ու մեջն ավելացնում ենք դոնդողը, որ նախապես պատրաստել էինք։ Այս բոլորը պետք է ավելացնենք։ Սա այսպես գթալի եղածն էլ ավելացնենք ու կրկին խառնենք։ Եվ այս զանգվածը, բարեկամներ, քսում ենք աշկին, աչքերի տակ խուսափում ենք քսելուց, աչքերի կողքերով, ողջ դեմքով, դեկոլտեով և նաև ձեռքերով, կնճրապատ տեղերին խուսափում ենք աչքերի շուրջ քսելուց, ճակատով, դեմքի երեսով, այտերով, դեկոլտեի հատվածով, ինչպես նաև ձեռքերին քսում ենք այս զանգվածը, թողնում ենք 15-ից 20 րոպե և լվանում գոլ ջրով։ Բարեկամներ, դիմակը 1 անգամվա համար բավականին շատ է, դուք այն կարող եք ծածկել սննդային թաղանթով և դնել սառնարան, ոչ թե սառցարան, այլ սառնարան, շաբաթվա մեջ 3 անգամ կարելի է օգտագործել այս բաղադրությամբ և այս չափականակով դիմակը, պատրաստեք այսպես, 2 շաբաթ օգտագործեք, հաջորդ շաբաթվա համար նորը պատրաստելով ու կնկատեք մաշկի վրա փոփոխությունները։ Եկեք հիմա ես ձեզ քսեմ ձեռքիս ու ցույց տամ, դեմքիս վրա անհարմար կզգամ, բայց եկեք ձեռքիս վրա քսեմ եւ ցույց տամ, թե ինչպես է լինում չորանալուց հետո։ Ահա, վերցնում ենք մի քիչ այս զանգվածից եւ տարածում ձեռքի մաշկի վրա։ Թողնում ենք, ինչպես ասացի, 15-ից 20 րոպե լավ չորանա։ Մի 2-3 րոպե հետո, երբ նկատեք, որ զանգվածը սկսեց չորանալ, սիրելիներ, եւս 1 շերտ տարածեք, թող ազդեցությունը շատ ավելի լավ լինի։ Տեսնենք ինչպես կստացվի։ Բարեկամներ, տեսեք ինչպիսին են ձեռքերս, այսպես է նաեւ դեմքիս մաշկը, երևի խոսելուցս հասկացաք։ Ահա այսպիսի ձգված վիճակը, երկրորդ շերտն էլ քսեցի, մոտ 50 րոպե այսպես նստած եմ։ Հիմա գնամ լվացվեմ եւ ձեռքերս եւ դեմքս կամ ձեզ ցույց տամ ինչպիսին է արդյունքը։ Աղջիկներ ջան, ես եկա, ես մի ձեռքս, սա էլ մյուսը։ Այսպիսի մի բան, եթե դուք ուզում եք 40 րոպե այս դիմակը պահել ձեր մաշկին, նրանց հետո 20 րոպե լվացվել, ուրեմն օգտագործեք։ 20 րոպե ես լվացվում եմ, ճիշտն ասած, այն մարդը, ումից որ ես վերցրեցի այս բաղադրատոմսը, դիմակը քաշելով մի տեսակ պոկում էր մաշկից, ինքն էլ էր ձեռքերի վրա ցույց տալիս, բայց ես լվացի, որովհետև պոկելով չստացվեց։ Ուղիղ 20 րոպե լվանում եմ, այս դոնդողի հատիկները կպչում են մաշկին, ասեմ ձեզ, եթե դուք կդնեք դեմքին եւ ձեռքերին միաժամանակ, ձեռքերը կթրջեք, նաեւ այդ հեղուկով մի հատ դեմքը ցողեք, որպեսզի փափկի դիմակը, մինչեւ դուք ձեռքերը կլվակը վերջացնեք, սա իմ անձնական խորհուրդը ձեզ։ Հետո
որ դիմակը արդեն կփափկի, անձեռոցիկով ուղակի սրբեք վրայից, հետո լվացեք, որովհետև 20-ից 25 րոպե լվանում եմ ու այս հատիկները կպածեն մաշկից, բայց բարեկամներ, անհավանական հաճելի զգացողություն եմ զգում հենց այս պահին։ Դեմքը նախ շատ լավ սպիտակեցնում է, սնուցում փափուկ, իսկապես հարթվել են մանր կնճիռները, անասելի հաճելի զգացողություն է։ Անկեղծ ասում եմ, եթե երկար պիտի պահեք, տհաճ է, կպչուն է մի խոսքով, բայց արդյունքը իսկապես շատ լավն է, այնպես որ փորձեք։ Եթե ձեզ խնամելու ժամանակ եք տրամադրում կամ հավես ունեք, ահա այս զանգվածն էլ, որ ավելացել է, կլցնեմ փակ հերմետիկ տարայի մեջ, փակվող բերանով կամ պոլիեթիլենով, չէ, ինձ թվում է փակ տարայի մեջ, ապակե բանկայի մեջ լցնեմ, պահեմ, վաղնել օգտագործեմ, ու ինձ թվում է սա վաղվա համար հերիք է։ Այսինքն ինչ հասկացանք, մեկ սպիտակուց մեկ դեսերտ գտալ եգիպտացորենի օսլա, նույնքան լուծվող սուրջ ու մեկ դեսերտ գտալ ուրած դոնդող, խառնում ենք իրար, երկու անգամվա համար է, ահա չափաբաժինն էլ հասկացանք, երկու անգամվա համար է, ահա այսպես ադնում եմ սառնարան, որ վաղնել օգտագործեմ, լավ կլիներ երկու օրը մեկ ընդմիջումով անել, բայց քանի որ սա երկար պրոցես է, ես էլ աշխատանքի եմ գնալու, չեմ հասցնի առավոտյան անել, մի 20-25 րոպե լվացվել, դրա համար, քանի որ վաղը կիրակի է, վաղը կքսեմ, կօգտագործեմ այս դիմակը, այս հաճելի զգացողությունը կզգամ ու կկրկնեմ դիմակը նաև մյուս շաբաթ կիրակի։ Սա էլ այսպես, սիրելի բարեկամներ, իմ անձնական խորհրդատվությամբ կիսվեցի ձեզ հետ հուսամ կարևոր օգտակար խորհուրդներ, ովքեր կօգտագործեն, տակից անպայման մեկնաբանություն գրեք, տեսնեմ դուք ինչ տպավորություն ստացաք այս դիմակից։ Առայժմ ահա այսպես տեղափոխեցի, այն ամանը շատ հակա էսթետիկ վիճակ էր, տեղափոխեցի այստեղ, դնեմ սառնարան, որպեսզի վաղնել օգտագործեմ։